Տիկին նարին է Հայրապետյան։ Ես խոսքս ուղղում եմ սիրելի երևանցիներին, քանի որ առհասարակ կոնկրետ ես և իմ ֆրակցիայի մնացած բոլոր անդամները հաշվետու ենք միայն երևանցիների առաջ։ Սիրելի երևանցիներ, քննարկվում է Երևանի մի շարք փողոցների անվանակոչման հարցը։ Առաջարկվում է Ռուբեն Հովսեփյանի, Պերճ Զեյթունցյանի, Ղուկաս Սիրունյանի, Աղասի Այվազյանի անուններով փողոցներ ունենալ։ Մենք որպես մտավորականներ, Մայր Հայաստան Դաշինքի ավականու անդամներս մեծ հարգանք ենք տածում վերոհիշյալ գրողների հանդեպ։ Սակայն համոզված ենք, որ Եռաբլուր հասնող փողոցները Շահումյանի 6-րդ փողոցի նրբանցքով ու փակուղով և Շահումյանի 5-րդ փողոցը պետք է կրեն Հայաստանի և Արցախի համար մահ իմացյալ ընդունած տղաների անունները։ Բոլորս էլ հասկանում ենք, որ ԿՊԿ-ի մաս կազմող քաղաքային իշխանությունը, որը ոստիկանական պատով ու ձևական է միայն Եռաբլուր այցելում ու որի շնորհիվ ևս 3 անգամ շատացել է Եռաբլի հերոսների շիրիմները, հաջող չէ նաև նրան հարակից փողոցները հերոսների անուններով կոչել, քանզի դա իրենց ամեն գնով խաղաղության գնալու որոշմանը դեմ քայլ է ու իրենց եղբայր թուրքերին ոչ հաջող։ Սակայն դա ժողովրդի կամքն է, բազում երևանցիների մեզ փոխանցած կամքը այսօր մենք պարտավոր ենք կատարել ու փոխանցել ձեզ, այն է, Երևանի բոլոր օտարանուն և անանուն փողոցները անվանակոչել հանուն մեր հայրենիքի զոհված տղաների անուններով, որոնք հանուն ոչնչի չեն զոհվել, մեր հայրենիքը ոչինչ չէ, իսկ այդ ասողներն են ոչինչ, իսկ Եռաբլուր հասնող վերոհիշյալ փողոցներից մեկը կոչել Ռոբերտ Աբաջյանի անունով, այո, այդ այն հերոսն է, հիշեցնեմ ԿՊԿ-ին, որի կեղծ պապին հանել էիք հարթակ, խաբելով ժողովրդին ու հասել իշխանության։ Երկրորդ փողոցը Քյարամ Սլոյանի անունով կոչել, ի խոնարհումս եղբայր Եզդի ժողովրդների, որը բոլոր պատերազմների ժամանակ անդավաճան մեզ հետ էր։ Այսօրվա իշխանության վարած քաղաքականության շնորհիվ մեր հայրենիքի սահմանները կտրուկ կրճատվում են օր-օրի, իսկ Եռաբլուրում հանգչող տղաների քանակը աճում է։ Այսօր չունենք Արցախ, ու վտանգված է նաև Հայաստանի ապագան, ու դրա միակ և պատասխանատուն և մեղավորը այժմ արդեն ժողովրդի մեծամասնության համոզմամբ ևս ԿՊԿ-ն է։ Իսկ ինչ վերաբերվում է մեր հարգարժան գրողների անուններով փողոցներ ունենալով, կարծում եմ անհրաժեշտ է, բայց այլ վայրերում։ Ու թեև 50+1 չեք ստացել, բայց քանի որ դեռ քաղաքապետի աթոռին եք, պարտավոր եք ժողովրդի կամքը կատարելու։ Ընդամենը այսքանը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ավականու հարգելի անդամներ։ Արցախյան ազատամարտի զոհերի հիշատակին մենք բազմաթիվ նախաձեռնություններ ենք ունեցել և որոնք որ ընդունվել են, և ուզում եմ ևս մեկ անգամ շեշտել, որ նմանատիպ նախաձեռնությունները Երևանի քաղաքապետանը միայն ողջունել է նախկինում։ Եվ շատ կարևոր է այստեղ բոլոր թեմաները չմիախառնել և դարձնել մեկ, որովհետև բոլոր թեմաները պետք է տարանջատել, գրողները իրենց տեղը ունեն, նկարիչները իրենց տեղը ունեն, վաստակավոր քանդակագործներն ու ճարտարապետները իրենց տեղը ունեն, վաստակավոր շինարարները իրենց տեղը ունեն, հայրենիքի համար զոհված հերոսները իրենց շատ կարևոր տեղը ունեն։ Եվ հետևապես ես առաջարկում եմ քննարկել հարցը ըստ էության։ Պարոն Մեսրոպ Մանուկյան, խնդրեմ։ Ռեպլիկի իրավունք։ Պարոն Մեսրոպ Մանուկյան։ Շնորհակալություն, այս անգամ որոշեցի ելույթ ունենալ այստեղից և նայել
դահլիճում որոշ գործիչների դեմքին եւ իմ պահանջը ներկայացնելուց հարց ուղղել նաեւ նրանց։ Իմ առաջարկությունը ըստ էությանն է, կայանում է հետեւյալում. Քանի որ Երևան քաղաքի հատակագիծը պետք է նորից մենք գծենք, ունենանք, բնականաբար նաև պետք է փողոցները անվանակոչման հետ կապված ներկայացնենք ու հաստատենք այդ ամբողջը։ Եվ ես կարծում եմ ճիշտ կլինի, որ երկու անգամ նույն բանը մենք չանենք։ Եռաբլուրի հետ կապված իմ առաջարկությունը կայանում է հետեւյալում, որ Եռաբլուրին խաչվող փողոցները կրեն զինվորների, մեր հերոսների անունները։ Եվ այս պարագայում նույն Մալացիայի թաղապետը Ռոմիկ Մանուկյանին, որ ասում է, կարծում եմ, որ իմ կարծիքը պետք է ուղղակի չգիտեմ դալիճում չինքը, որ պետք է կիսի եւ ինքն էլ հաստատի, որ Եռաբլուրի խաչվող փողոցները պետք է կրեն այդ մարդկանց անունները։ Նաեւ իմ հարցը այս պարագայում Կամո Արեյանին է, ով երկար տարիներ աշխատել է Երևան քաղաքում եւ շատ լավ տիրապետում է, թող պնդի, որ իմ ասացի մեջ ինչ-որ պոպուլիզմ կամ ուրիշ քայլ կա։ Ես առաջարկում եմ պարզ, նույն այդ մարդիկ ունեն մեծ համակ վաստակում, անունով որ անվանակոչում ենք, անվանակոչենք կիս փողոցները, ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Այս պարագայում առաջարկում եմ կամ ձեռնպահ կամ օրակարգից անենք, հաջորդ ավականու նիստում հաստատենք այս նույն ամեն ինչ, իսկ Եռաբլուրին խաչվողը միայն եւ միայն կրի այս պարագայում այդ մարդկանց անունները, ում որ ես մատնանշեցի։ Այդ անունները բոլորդ կարող եք քննարկել, ներկայացնել, եթե հետևաբար իմ ասածի մեջ հակառակը պնդումը կուզենամ հիմնավոր լինի այս ամեն ինչի մեջ։ Եվ այն մարդիկ, ովքեր երկար տարիներ աշխատել են քաղաքապետարանում, կարծում նաև իրենք իրենց խորհուրդները պետք է տան և ներկայացնեն։ Եվ երբ որ Եռաբլուրը վերևից մենք կնայենք այս պարագայում, մենք պիտի հասկանանք, որ Եռաբլուրին խաչվող բոլոր փողոցները ովքեր են այդ մարդիկ։ Շնորհակալություն եւ իմ խնդրանքը ու նաեւ առաջարկությունը, խնդրեմ բոլոր ֆրակցիաները արձագանքեն իմ առաջարկությանը, որ այս փուլում կամ համվի օրակարգից հաջորդ ավականու նիստին ներառվի եւ այդ երկու փողոցները, որոնք որ խաչում են Եռաբլուրին, պետք է անվանակոչվեն մեր հերոսների անուններով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես մեր խմբակցությանը, մեր գործընկեր խմբակցությանը, պարոն Մեսրոպ Մանուկյանի առաջարկը հաշվի առնելով, կառաջարկեմ ազատ քվեարկել եւ քվեարկել ըստ փաստացի, քննարկվածի եւ լսածի։ Պարոն Արամ Թորոսյան, խնդրեմ։ Եվս մեկ, ես կողմ եմ այս վերջում հնչած առաջարկին, որ առհասարակ ինքը դուրս գա օրակարգից, որտեղ իր և Գրիգոր Երիցյանի ասացին էլ եմ շատ կողմ, սխալ կլինի, որ հիմա դեմ քվեարկենք, բայց ես նաև ի լրումը դրան կուզեմ առաջարկել, քանի որ շատ լավ նախագիծ է պարոն Միլիտոնյանի կողմից ներկայացված, որ հայտնի այդ գրողների անուններով մի ոնց որ մի վայր անվանակոչվեն, հա, մի վայրում գտնվող փողոցներ անվանակոչվեն, կառաջարկեի քաղաքապետարանին նման մի տարածք Երևանում այլտեղ, ուրեմն առանձնացներ, և այսպես մշակութային, ասենք, գրողների անուններով, արձակագիրների անուններով կոչվող այդպես ասած փողոցային մի հատված լինի, մի հատվածը տեղ լինի, կարող հետո կծվի հայտնի նկարիչներով, որոնք որ հետագայում կանվանափոխվեն, և այսպես մի հատ մշակութային վայր ստեղծվի, որի ի լրումն ոչ միայն փողոցները այդպես կլինեն, վստահաբար դա ամենայն հավանականությամբ կլինի քաղաքի ծայրամասերից մի տեղ, որտեղ ազատ գոտի կլինի, նույն այդ այգին կտնկվի, մի ինչ-որ հետաքրքիր կոմպոզիցիոն, ինչ-որ լուծում կտրվի, որտեղ կհնարավոր կլինի նաև մեկ այցով ենթադրենք դպրոցական երեխաները գնան էքսկուրսիայի և այնտեղ լավ ժամանակ անցկացնեն և իմանան, ճանաչեն, օրինակ, Պերճ Զենթությանին և մնացածին, և նույն Աղասի Այվազյանը մեծ անուն են, հա, հետք են թողե մեր մշակույթում։ Առաջարկս ոչ միայն անվանափոխելնա, այդ անվանափոխվող փողոցները տեղափոխելնա, այլ լրամշակել այս առաջարկը, և պատրաստեմ անձամբ նաև գրողների միության նախագահի հետ, և եթե ուրիշներն էլ միանան, այդ առաջարկի շուրջ լրացուցիչ աշխատանքներ տանել։ Առաջարկում եմ հանել քվեարկությունից այս հարցը, ուղղակի որպիսի դեմ քվեարկություն բացառենք։ Շնորհակալ եմ, պարոն Թորոսյան, կարևոր նախաձեռնողականությունը պատժելի այս դեպքում, առաջարկում եմ ձեր նախաձեռնությանը, այսպես ասած, որոշակի ընթացք տալ և համապատասխան վարչության ղեկավարի հետ քննարկել հարցը, վաստարապես կոնկրետ են առաջարկը, որը դուք եք հնչեցնում, իսկ հիմա խոսքը փոխանցեմ պարոն Հայկ Գրիգորյանին։
Ես ուզում եմ ուղղակի առիթը օգտագործել քաղաքացիների կողմից տրանսպորտի հետ կապված հարցերին ինձ ուղղել, ուզում եմ հնչեցնել, տրանսպորտի վարչության ղեկավարը երևի ստեղ է, համար 55 ու 51 ուղությունները շատ վատ են աշխատում ժամային առումով ու ունեմ բազմաթիվ այդ մասով բողոքներ, խնդրում եմ այս հարցը ուշադրության տակ վերցնել։ Շնորհակալ, պարոն Գրիգորյան, հարցը պատասխանի ֆորմատի ժամանակ եթե հնարավորություն ունենալու եք ընդհանուր ավելի ֆորմատի հարցեր բարձրաձայնելու, որտեղ որ գործադիր մարմնի անդամները կարողանան պատասխանել ձեր հարցերին։ Ելույթների փուլը ավարտվեց։ Կա ֆրակցիաների ղեկավարների կողմից հավելյալ ելույթի ցանկություն։ Այո, խնդրեմ։ Քանի որ ինչպես նշվեց կամ փողոցներ, որ դեռևս անվանակոչված չեն, և Մեսրոպ Մանուկյանի առաջարկը շատ արդիական ընկալում գտա, շատ կոմպրոմիսային լուծում կարելի է գտնել այս պահին, օրակարգից հարցը հանել, որպեսզի ընթացակարգային առումով այդ տգեղ պահն էլ չֆիքսեն, որ իբրև թե դեմքը վերարկի ծավականին, մտածել տարբերակ Եռաբլուրին հարակից փողոցները, ռազմական գործունեության հետ կապ ունեցած մեր նվիրյալների անուններով անվանակոչելու, իսկ այս պահին նախագծով ներկայացված վաստակ ունեցող անհատների անունները հավերժացնելու համար այլ փողոցներ բերել, մեկ փաթեթով ընդ որում կարելի ավականու հաջորդ նիստին խելամիտ լուծում գտնել, որ բոլորը ըստ արժանվույն գնահատված լինեն, մենք առաջարկում ենք հարցը հանել օրակարգից։ Շնորհակալ եմ։ Ֆրակցիաների, մյուս ֆրակցիաների ղեկավարների կարծիքները, Տիկին Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, ինչպես ասեցիք, քվեարկությունը կորոշենք, բայց առհասարակ ամբիոնից հնչեց, ամբիոնը պետք չի օգտագործել, ես կարծում եմ, մանկական երազանքներում ասմունքել ասմունքելու համար այն էլ անորակ բանաստեղծություններ։ Սա լուրջ ամբիոն է և կա ընտրված քաղաքապետ, կա ընտրված քաղաքային իշխանություն և եկեք մի քիչ լրջանանք ու ամենի հարց չտանեն քաղաքական էժանագին շոուների։ Տիկին Հայրապետյան, ձեր բուրըն ելույթին արձագանքներ չեղան, բոլորս ուշադիր և հարգալից, Տիկին Հայրապետյան, հարգալից, լսեցինք ձեր սուր, մի ռոպե, Տիկին Խաչատրյան, մի շատ, կներեք, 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 Տիկին Խաչատրյան, Տիկին Խաչատրյան, մի ռոպե, Տիկին Խաչատրյան, Տիկին Հայրապետյան, Տիկին Խաչատրյան, հարգելի գործընկերներ, մեկ ռոպե, Տիկին Խաչատրյան, խնդրում եմ, Տիկին Խաչատրյան, Տիկին Հայրապետյան, մի ռոպե, Տիկին Խաչատրյան, վայ, Տիկին Հայրապետյան, ձեր սուր քաղաքական ելույթին արձագանքներ չեղան, եթե որ սուր էլի ելույթը հնչում ի պատասխան, խնդրում եմ նույն նատիպ հանդուրժողականություն դրսևորել։ Անկեղծ ասած բեմին մոտենալուց առաջ մտածում էի, որ Մանուկին եմ պատասխանում կամ ասելիք ունեմ, Արմատի Մանուկին, Հակի, Առաքելության Մանուկին, Բարգավաճ Հայաստանի Մանուկին, տենց շատ են, հա, բոլորը չթվարկեմ, թե Հանրապետություն և քաղաքացիական պայմանագիր կուսակցությունների դռների դիմաց, հացի փոխարեն պաշտոնի հերթ կանգնած, քաղաքական մուրացկանի կերպարով Մանուկին, որ մեկին ասեմ, ասելիքս չգիտեմ, ինչևէ, և այս բոլոր Մանուկներին, բոլորից յուրաքանչյուրիդ ասում եմ, Մայր Հայաստանի թամադային, ուզում եմ զուտ հիշեցնել, որ Հանրապետություն կուսակցությունը, կուսակցության քաղաքական ուղին ավելի երկար է, քան ձեր թիմի քաղաքական հայրերի բոլորի կենսագրությունը միասին վերցրած։ Այս ամբիոնը թուլության ու անկարողության արդյունքներով ողողելու փոխարեն, համարձակություն ունեցեք կանգնել ՀՀ քաղաքացու դիմաց և պատասխան տալ, ինչու էր ձեր քաղաքական թիմի,
թիմը Հայաստանի Հանրապետության հրապարակում փորձում վիժեցնել Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Ինչու էին ձեր քաղաքական հայրերը ռուսական ռուբլիով սնվող ու ինքնաթագադրումով զբաղվող հյուսիսային զետ արբանյակներ որպես խաղում։ Ինչու էին ձեր սեփական, ինչու էր ձեր սեփական ժողովրդը, այս խորնացի դեր, ինչու էին Նորից ասեմ, ձեր ելույթի ժամանակ, ձեր սուր ելույթի ժամանակ, ոչ մեկ դալիճից չէ խոսը։ Ինչու էին ձեր տերերը սեփական ժողովրդից նեղացած այս աբիժնիկ վիճակում ռուսական հեռուստաալիքներում Հայաստանի Հանրապետության անկախությունը վաճառում։ Որովհետև որ տերերը թույլ էին տվել։ Կոյուղաջրերի թագուհի, դուք հետո կխոսեք։ Հորդորում եմ տղամարդկություն ունենալ և պատվով կրել Երևանի քաղաքի ավականու մանդատը։ Ինչպես իհարկե միատ բոլոր միկրոֆոնները անջատեք, ժողովուրդ։ Միատ բոլոր միկրոֆոնները անջատեք։ Միատ լայվը անջատեք, պարոն Խաչատրյան։ Մեր լայվը անջատեք։